ու Սուրբ Գևորգ եկեղեցին սիրելի ու զորավոր սրբավայր է հազարավոր մարդկանց համար։ Ողջ տարվա ընթացքում այս վանք են բերվում տարբեր հրաշագործ ավետարաններ ու սրբերի մասունքներ հավատացյալների օրհնության համար։ Սեպտեմբերի 28-ը այդ օրերից մեկն է, ամեն տարի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի գանձատնից դուրս է բերվում Սուրբ Գևորգի մասունքը։ Այսօր էլ պատարագիչ հոգևորական Նաչաձև մասնատուփով օրհնեց հավատացյալներին, հայցելով սրբի բարեխոսությունը բոլորի համար։ Պահոցներում պահվող սուրբերի մասունքները դուրս են բերվում իրենց տոներին, իրենց անունը կրող եկեղեցիներ։ Դա կլինի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարանից, դա կլինի Մատենադարանից, և սա գովելի փաստ է, որովհետև մասունքները հավատացյալների և ժողովրդի համար են, մասունքները խոնարհումի համար են, մասունքները գզրոցներում պահվելու համար չեն։ Սուրբ Գևորգի մասունքները մեր եկեղեցում պահվում են վաղ միջնադարից, դրանք ամփոփված են տարբեր մասնատուփերում։ Աչաձև այս մասունքարանը պատրաստվել է Կալկաթայում 1928-ին։ 1960-ականներին, երբ Վազգեն Վեհապարը հայրապետական այցով մեկնում է Հնդկաստան, իր հետ բերում է նաև Սուրբ Գևորգի Աչաձև այս մասունքարանը։ Կապադովկիացի քրիստոնյա ընտանիքի զավակ է եղել Սուրբ Գևորգը։ Զինվորագրվելով հռոմեական բանակին, իր ցուցաբերած քաջության և հավատարմության շնորհիվ կարճ ժամանակամիջոցում արժանացել է հազարապետության պատվի։ Կայսեր հրավիրած խորհրդակցության ժամանակ, սակայն, ընդդիմացել է քրիստոնյաներին հալածելու նրա ծրագրին և այդ կերպ բացահայտել իր քրիստոնյա լինելը։ Հրաժարվելով կուրքերին զոհմատուցելուց, Դիոկլետիանոս կայսեր հրահանգով 303 թվականին գլխատվել է։ Սուրբ Գևորգը հավատացյալների ամենապաշտելի սրբերից է։ Ամեն տարի նրա հիշատակության օրը սրբի անունը կրող եկեղեցիները բազմամարդ են։ Շատերը նույնիսկ այստեղ եկեղեցու բակում են գիշերն անցկացրել։ Սուրբ Շողակատի հավատացյալներով եկանք այստեղ և ամբողջ գիշեր աղոթք վերարակեցինք առաստված, որպեսի իսկապես որ մեր աղոթքները լսելի լինի մեր ազգի համար, մեր ժողովրդի համար, մեր հարազատների համար, որ բոլորը դարձ ունենան, որ բոլորը ապաշխարեն։ Ի վերջո աղոթքն է, որ կենարար է, աղոթքն է, որ կյանք է, աղոթքն է, որ հույս ու հավատք է, որ մեզ անհրաժեշտ է։ Երազիս տեսա, որ ես գնացի Սուրբ Նշան եկեղեցին, մի հատ պատկեր կար ընդեղ, ու ես նայեցի պատկերին, ասին սա Սուրբ Գևորգն է, դա քո սուրբն է։ Ես մնաց 3-4 օրից հետո գնացի եկեղեցին, տեսնեմ այդ պատկերը կախտված է, դրանից հետո իմացա, որ դա Սուրբ Գևորգն է, միշտ ինձ հասնում է, ինչ խնդրանք ունեմ։ Ես առաջի անգամն եմ ու շատ, իսկապես շատ թեթև եմ զգում, չնայած որ ամբողջ գիշեր արթուն ենք եղել աղոթքով, բարեխոսությամբ սրբի հետ, և ոչ մի հոգնածություն չենք զգում, փառք Աստծո։ Պատմիչների վկայությամբ Սուրբ Էջմիածնից հետո մարդկանց համար երկրորդ ուխտավայրը մողնու Սուրբ Գևորգն է եղել։ Հոգևորականների հավաստմամբ սովորույթի այդ ուժն առ այսօր ձգում է հավատացյալներին։ Եկեղեցին 7-րդ դարի է կառուցվել սրբի մասունքի հիման վրա։ 13-րդ դարում վանական մեծ համալիր է եղել մեծ աթիվ միաբաններով։ Այստեղ ձեռագրեր են գրվել, դրանցից երկուսն այժմ պահվում են Մաշտոցյան Մատենադարանում։ Եկեղեցին այս տեսքն ունի 17-րդ դարից սկսած։ Վանքը նորոգվել է 2000 թվականին Մեսրոպ արքեպիսկոպոս Աստյանի հովանավորությամբ։ Եկեղեցին վերաուծել է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։